Դուռը բաց է իմ խրճիթի։ Մի աթոռ կա, որ աչք չկա վրան դրված։ Շատ ամուր եմ վրան նստած։ Ու մի լապտեր, թեկուզ աղոտ, ոսկե ջահից լավ է փայլում։ Առանց թակել դուռս բացեք։ Ոչ փական կա, ոչ բանալի։ Հոգևորն է այստեղ իշխում, ունեմ խոսքի ազատություն։ Բաց է դուռս, երբ ներս մտնեք, չզարմանաք։ Լռությունն է անդավաճան այստեղ իշխում։ Խորասուզված մտքերիս մեջ հանկարծ լսվեց դռան թակոց։ Տեսնես ով էր, դուռս թակեց։ Շուտ վեր թռա ու զարմացած ես գոչեցի. «Դուռս բաց է, ներս համեցեք»։ Բարով եկար, հազար բարին, խոսիր, մի ամաչիր։ Ես լռում եմ, բայց դու խոսիր, միայն չասես, որ ցավ չունես։ Անկեղծ ասած, շատ զարմացա։ Ցոփ ու շվալ կյանքից հետո հին խրճիթս ինչի՞ դեռ պետք։ Ոնց հիշեցիր բումերանգի ճիշտ օրենքը։ Մի աղոտ լամպ, ամուր աթոռ ու մի խրճիթ և լռություն անդավաճան, հրաշափայլ մտքեր վերից ու գալիս են լույսի արագությամբ, էլ գրելու թուղթ էլ չկա։ Օ, հիշեցի, բա պատերը կավճապատած, դեռ տեղ ունեմ ես գրելու։ Դուռս բաց է, և խրճիթիս թանկ հյուրերին ես ներս կանչեմ։ Ծեր աթոռիս վրա սուփրա սեղան գցեմ։ Ու այն լույսը, որ լապտերս էր տալիս սիրուն, ոսկեզօծեց պատերիս, զարդ նախշեց նախշուն։ Դե ներս եկեք, մենք դեռ պիտի գրենք սիրով, մեր մաքրազարդ սուրբ արյունով։ Թեկուզ խրճիթ հին ու խարխուլ ունեմ այսօր, թեկուզ մի հորդ կամ էլ ծերուկ ուլ ամաչկոտ, չեն խանգարի մտքերին ձեր։ Մենք կկերտենք ճիշտ այսօր կեղծ դարերի հոգուն անտեր։ Ճիշտ խոսքերով ստով ապրած ճակատներին մենք կգրենք ով էր ճիշտը և ով թերին։ Մի սեր աթոռ, որ վաղուց էին դեն շպրտել, և ես նրան գրկած սիրով տուն եմ տարել։ Նորոգել եմ ու շատ վստահ վրան նստել։ Նստեք և դուք, այս աթոռի ամրությունն եմ վաղուց փորձել։ Մրոտ լապտեր, դրսում մրսած, ով վաղուց էր դեռ մոռացված։ Նրան կրկին բերեցինք տուն, նա էր մեզ հետ մնում արթուն։ Նրա լույսն էինք գրկում մեզ հետ, նա էր սրտանց լացում ինձ հետ։ Զարդարում էր մեր խրճիթը մութ ու խոնավ, ու ստվերներ թողնում պատին սիրուն ամբավ։ Նա է խիղճը դարձել պատին ու խոնարհված պատկերները իրար ձուլում աստվածներին։ Մի խրճիթ էր, երկու ծեր կին։ Նրանք ունեին մի հրեղեն գրիչ ձեռքին։ Միշտ թարգում էին ու բոլորին ասում անգին։ Ու լապտերի լույսի ներքո միշտ երգում էր նրանց հոգին։ Մի ոսկե լամպ, մի սեր աթոռ ու մի խրճիթ, երկու հրաշք ընկերուհի, պոետ անգին, որոշեցին սեր լամպի տակ գրեր գրեն։ Եւ աթոռը ամենաթանկ, գահը անեն։ Այսօր նրանց օրհնեց Աստված, որ զորանան։ Նրանք Աստծո ողորմությամբ թող պարծենան։ Անգամ եթե թուղթ չլինի կամ էլ գրիչ, նրանք ունեն հոգու փրկիչ, մեծ արարիչ։